Մամուլի հաղորդագրություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման հարցերով պետական հանձնաժողովների 8-րդ հանդիպման արդյունքների վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանին 2024 թվականի ապրիլի 19-ին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի եւ Ադրբեջանի Հանրապետության Եվ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 8-րդ հանդիպումը Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Ադրբեջանի Հանրապետության փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի նախագահությամբ։ Հանդիպման արդյունքում հանձնաժողովները պայմանավորվել են ներքոնշյալի շուրջ։ Սահմանազատման գործընթացի սկզբնական փուլում կողմերը նախնական համաձայնեցրել են սահմանագծի առաջին հատվածները, անմիջականորեն Բաղանիս Հայաստանի Հանրապետություն, Բաղանիս Այրում Ադրբեջանի Հանրապետություն, Ոսկեպար Հայաստանի Հանրապետություն, Աշաղը Ասկիպարա Ադրբեջանի Հանրապետություն, Կիրանց Հայաստանի Հանրապետություն, Խեյրումլի Ադրբեջանի Հանրապետություն եւ Բերքաբեր Հայաստանի Հանրապետություն, Կզել Հաջիլի Ադրբեջանի Հանրապետություն բնակավայրերի միջև Խորհրդային Միության փլուզման պահի դրությամբ գոյություն ունեցող իրավաբանորեն հիմնավորված միջհանրապետական սահմանին համապատասխանեցնելու նպատակով։ Որոշել են, որ սահմանագծի տվյալ հատվածների նկարագրությունը կազմվելու է հաշվի առնելով տեղանքում գեոդեզիական չափումների արդյունքում կատարված կոորդինատների հստակեցումը, որը կձևակերպվի համապատասխան արձանագրություն նկարագրությամբ, ինչը պետք է համաձայնեցվի եւ ստորագրվի կողմերի միջև մինչև 2024 թվականի մայիսի 15-ը։ Համաձայնել են, որ կողմերը կդիմեն իրենց կառավարություններին սահմանագծի համաձայնեցված հատվածներում իրենց սահմանապահ ծառայությունների միաժամանակյա եւ զուգահեռ տեղակայման համար միջոցներ ձեռնարկելու նպատակով։ Համաձայնել են նաև, որ մինչև սահմանազատման գործընթացի ամբողջական ավարտը արձանագրություն նկարագրությունում նշված համաձայնեցված սահմանագծի հատվածները կհամարվեն սահմանազատված։ Զուգահեռաբար պայմանավորվածություն են ձեռք բերել ավարտին հասցնել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի Հանրապետության Եվ Հայաստանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագծի համաձայնեցման շուրջ աշխատանքները մինչև 2024 թվականի հուլիսի 1-ը եւ մեկնարկել դրա ներպետական համաձայնեցման եւ հաստատման գործընթացը կողմերի պետությունների օրենսդրությամբ սահմանված կարգով եւ պահանջների համաձայն։ Կողմերը պայմանավորվածություն են ձեռք բերել, որ սահմանազատման գործընթացում կառաջնորդվեն Ալմաաթայի 1991 թվականի հռչակագրով։ Կողմերը պայմանավորվել են նաև տվյալ հիմնարար սկզբունքն ամրագրել կանոնակարգի նախագծում, եթե հետագայում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրով կնախատեսվեն այլ կարգավորումներ, ապա կանոնակարգի համապատասխան դրույթները կհամապատասխանեցվեն տվյալ համաձայնագրով սահմանված սկզբունքներին։ Պայմանավորվել են կողմերի կողմից կանոնակարգի հաստատումից հետո համաձայնեցնել հերթականությունը և շարունակել սահմանի բոլոր մնացյալ հատվածների սահմանազատման գործընթացը ներառյալ անկլավների և էքսկլավների հետ կապված հարցերով։ Հանդիպման արդյունքում ստորագրվել է արձանագրություն, կողմերը պայմանավորվել են աշխատանքային կարգով համաձայնեցնել հաջորդ հանդիպման անցկացման ամսաթիվն ու վայրը։ Խաղաղապահների հեռանալով բացվում է ձևաչափային մի տարածություն, ինչը իր հերթին նշանակում է պատասխանատվության ազատ տարածություն կամ վակուում։ Ռուսաստանը դուրս գալով Արցախից իրեն դուրս է բերում պատասխանատվության դիրքից, անկախ թե ինչպես էր իրեն պահում այդ դիրքում։ Ավելին, այդ դիրքում չպահելով իրեն դիրքին համարժեք, Ռուսաստանն արժանանում էր քննադատության և դառնում խոցելի։ ԱՄՆ պետքարտուղարության փոխխոսնակ Վեդանտ Պատելն այսօր հայտարարել է, որ չկար որևէ վկայություն, որը թույլ տար խոսել ռուսական ներկայության օգտակար դերի մասին։ Հիմա Ռուսաստանը փաստացի հրաժարվում է ներկայությունից և առաջանում է հարց. կա օգտակար դեր ստանձնելու պատրաստ որևէ այլ սուբյեկտ։ Խոսելով Արցախի հայության վերադարձի իրավունքի մասին, ռուս խաղաղապահների դուրս գալու մասին որոշումից 1 օր անց
Ռուսաստանն ըստ էության այդ մարտահրավերն է նետում միջազգային այլ դերակատարների։ Կլինի այդ ձեռնոցը վերցնող։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Մոսկվան Երևանից հստակ արձագանք է ակնկալում նախորդային տարածված փաստաթղթի առնչությամբ։ Խոսքը փաստաթղթի մասին է, որն ըստ այն տարածող տեղեկատվական հարթակների վերաբերում է ապրիլի 5-ին Բրյուսելյան Եռակողմ հանդիպմանը եւ այսպես ասած արտահոսել է դրանից։ Ներկայացված իբովանդակության մեջ խոսվում է այն մասին, որ Բրյուսելում այսպես ասած փակ ռեժիմում քննարկվել են ռազմաքաղաքական հարցեր, մասնավորապես Հայաստանում Ռուսաստանի ռազմական ներկայությունը փոխարինել ՆԱՏՕ-ի, ԱՄՆ-ի, Եվրամիության մասնագետներով, նաև Հայաստանի ռազմավարական ենթակառուցվածքների անցում արևմտյան վերահսկողության տիրույթ եւ այդ օրինակ այլ հարցեր։ Տեղեկությունը նախորդին տարածել են կարծես թե ադրբեջանական աղբյուրները եւ առ այսօր չկա որևէ պաշտոնական արձագանք թե Բրյուսելից ու Վաշինգտոնից եւ թե Երևանից։ Մոսկվան որսում է տարածված տեղեկությունն ու փաստորեն Երևանին դնում հստակ արձագանքի անհրաժեշտության առաջ։ Եթե հայտարարվի, որ այդպիսի քննարկում եղել է, ապա դա ըստ էության նշանակելու է ուղիղ արճակատում Ռուսաստանի հետ։ Իդեպ այստեղ թերևս ուշադրության է արժանի այն, որ իբրև թե Բրյուսելյան հանդիպումից արտահոսած այդ տեղեկությունն ադրբեջանցիները հանրայնացնում են նույն օրը, երբ պաշտոնապես հայտարարվում է նաև Արցախից ռուս խաղաղապահների վաղաժամ դուրսբերման վերաբերյալ ռուս-ադրբեջանական բարձրագույն մակարդակով կայացված որոշման մասին։ Բարդ է ասել, կա որևէ էական կապ այդ ժամանակագրական զուգորդման պայմաններում, բայց բավականին նշմարելի է բաց թողնված արտահոսքի առնչության Բաքվի հաշվարկը։ Եթե Երևանը հերքում է այդ տեղեկությունը, հերքում է, որ Բրյուսելում քննարկվել են այդպիսի հարցեր, ապա Բաքուն դա կփորձի այսպես ասած խաղարկել եւ վաճառել արևմուտքում։ Իսկ առայժմ փորձել է խաղարկել Ռուսաստանում եւ Զախարովայի հարցադրումը վկայում է, որ առնվազն այս պահին խաղարկումը հասել է որոշակի նպատակի, հնչել է Երևանին ուղված հարց։ Մյուս կողմից, եթե ադրբեջանական տիրույթում հրապարակված նիրապես արտահոսք է, հարց է առաջանում, թե ինչպես և ում միջոցով է այդ փաստաթուղթն արտահոսել Բրյուսելի փակ հանդիպումից։ Ո՞վ է մի կողմից հարաբերվել այնտեղ Երևանի հետ, մյուս կողմից փոխանցում կատարել Բաքվին հանդիպումից հետո։ Բոլոր դեպքերում տեղի ունեցողն ակնհայտորեն վկայում է առնվազն տեղեկատվական քաղաքականության առնչությամբ Երևանի ձախողման մասին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանն արձագանքել է ադրբեջանական լրատվամիջոցներում տարածվող Բրյուսելյան հանդիպմանը վերագրվող փաստաթղթի մասին տարածվող տեղեկություններին։ Հարց. լրատվամիջոցներում զանազան կոնսպիրատիվ լուրեր են տարածվում ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած Հայաստան-Եվրամիություն ԱՄՆ բարձր մակարդակի հանդիպման վերաբերյալ։ Վերջերս էլ ադրբեջանական լրատվամիջոցները հրապարակել են թուղթ, որն իբրև ապրիլի 5-ին համաձայնեցվել է Բրյուսելում։ Ինչ կասեք սրա մասին։ Պատասխան. Իրականում Բրյուսելյան հանդիպումը Հայաստանի դիմակայունության և տնտեսության դիվերսիֆիկացիայի մասին էր, ինչի շուրջ անտեղի աղմուկ է ստեղծվել, որը և չի համապատասխանում իրականությանը։ Ադրբեջանական լրատվամիջոցներում հրապարակված թուղթը կեղծ է, նման հարցեր Բրյուսելյան հանդիպման օրակարգում չեն եղել։ Բրյուսելում քննարկված հարցերի ամբողջ օրակարգն արտահայտված է հանդիպումից հետո տարածված համատեղ մամուլի հաղորդագրության մեջ։ Մամուլի հաղորդագրության օրակարգից դուրս նշված ցանկացած պնդում կեղծ է։ Բրյուսելյան հանդիպմանը գաղտնի օրակարգ չի եղել։ Բրյուսելյան գործընթացն ամբողջովին թափանցիկ է եղել և շարունակելու է մնալ այդպիսին։